Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ամենակարևոր պահանջը արդարությունն է, որպեսզի երկրում լինի արդարություն։ Եվ պիտի նաև խոստովանեմ, որ կա այդպիսի ըմբռնում, որ արդարություն ասելով կամ ավելի ճիշտ մի շարք կոնկրետ քրեական կամ ոչ քրեական գործեր մարդիկ ընկալում են ինդիկատոր կամ չգիտեմ ընդ որում ես չէի ուզենա հիմա անձերի անդրադառնալ որովհետև բայց մի մարդկանց մի խմբի համար այդ ինդիկատորը այսինքն ցուցիչը Ես խումբ մարդիկ են մեկ ուրիշ խմբի համար, քաղաքացիների համար, այլ խումբ մարդիկ, որովհետև եթե այդ մարդիկ ազատության մեջ են, ուրեմն Հայաստանում արդարություն չկա, այլ երբ որ այդ մարդիկ չլինեն, ազատության մեջ Հայաստանում կլինի արդարություն. Բայց ես ուզում եմ հարցը բաժանել երկու մասի. Առաջինը ընդհանրապես արդարության առանձնահատուկ կարևորությունը մեր ժողովրդի եւ մեր հանրության համար եւ գիտեք հեղափոխությունից հետո այո այդ մտնոլորտն էլ կար, այդ հնարավորություններ կար, որ մենք հրապարակում հավաքված ժողովրդով իրար հետ գնայինք եւ տեղում իրագործեինք մեր պատկերացրած կամ ժողովրդի պատկերացրած արդարությունը եւ արդարադատությունը Դա գուցե կլիներ սրտի հովանք, բայց կարծում եմ, որ մենք այսօր այդ պարագայում շատ ավելի մեծ պրոբլեմներ կունենայինք և երկրում պետական ինստիտուտների ջաղջախված լինելու փաստի առաջ կկանգնեինք։ Ես միշտ էլ այդ օրակարգը ընդունել եմ և այսօր էլ ընդունում եմ իմ պարտավորություն այդ թվում անձնական, որ երկրում պետք է լինի արդարություն։ Բայց միևնույն ժամանակ ես հասկանում եմ, որ արդարություն ինքը պետք է լինի ինստիտուցիոնալ։ Ոչ թե մենք կառավարությունով, ժողովրդով, խորհրդանական մեծամասնությունով գնանք եւ իրագործենք մեր պատկերացրած արդարադատությունը, այլ երկրում արդարադատությունը պետք է լինի ինստիտուտ։ Եվ այդ ինստիտուտի կայացման գործում մենք վերջին տարիներին ահռելի մեծ գործ ենք արել։ Եվ իմիջայլոց դուք նշեցիք քաղաքակիրթ հանրության աջակցության փաստը մեր կառավարության իրականացրած բարեփոխումներին, բայց ես ուզում եմ ընդգծել, որ այդ նույն օրինակ արևելյան գործընկերության ծրագրով Եվրամիության վերջին հետազոտություններով մենք առաջատար երկիր ենք դատաիրավական բարեփոխումների ոլորտով։ Բայց մյուս կողմից ես իհարկե համաձայն եմ ձեզ հետ եւ ելի եմ ասում, որ կառավարության Երևան իստում էլ մենք այդ թեմայով անդրադարձ ունեցանք, բայց ես չեմ ուզում նաև, որ հիմա որևէ հայտարարությամբ, որևէ հնարավոր դատավճռի օրինականությունը կամ անաչառությունը կասկածի տակ դնենք։ Ես չեմ կարող վճռել, ոչ թե չեմ կարող բանի իմաստով, իմ ներսում կարծիք չունենալու իմաստով, ոչ թե չեմ կարող քաղաքական վճռականության կամ ընդհանրապես վճռականության պակասի իմաստով, այլ ընդհանրապես գիտեք ինչ, իշխանության ամենակարևոր հատկությունը պետք է լինի զսպվածությունը և ինքդ քեզ սահմանափակելու հատկապես ժողովրդավարական իշխանության, ինքդ քեզ սահմանափակելու կարողությունը։ Ես գիտեք, իմ քաղաքական անցած ճանապարհն էլ գիտեք, իմ կենսագրությունն էլ գիտեք, իմ ունեցած ելույթներն էլ գիտեք, իմ տված գնահատականներն էլ գիտեք, բայց այլ բան է, երբ որ դու ընդդիմադիր քաղաքական գործիչ ես կամ հեղափոխական կամ հեղափոխության ղեկավար կամ առաջնորդ, այլ բան է, երբ որ դու վարչապետ ես եւ ինչն է տարբերությունը, որ երբ որ դու վարչապետ չես, դու կարող ես անել ցանկացած բան, ինչը արգելված չէ օրենքով։ Երբ որ դու վարչապետ ես կամ պաշտոնյա որևէ, ըստ մեր սահմանադրության եւ ոչ միայն, դու կարող ես անել միայն այնպիսի բաներ, որոնց համար լիազորված ես օրենքով։ Այսինքն, այս փոփոխությունը ուզում եմ, որ մենք շատ ճիշտ հասկանանք, որովհետեւ մարդիկ կան այսօր, հա, մոռացար են ինչ է իր ասում, մոռացար, բա այս մոռացար, ոչ մի բան չեմ մոռացել եւ չի մոռացվի այդ բանը։ Այլ բան է այն ասելու ժամանակ ես մարդ էի, որը իրավունք ունի անել ցանկացած բան, որը արգելված չէ օրենքով,
Իսկ հիմա ես մարդ եմ, որը կարող է անել միայն այնպիսի բաներ, որոնք թույլատրված են օրենքով։ Եվ այս առումով ես պետք է շատ ուշադիր լինեմ այդ եւ այդ օրինակ հարցերին արձագանքելիս։ Այդ թվում, գիտեք ինչի համար, այդ թվում մեր երկրի ժողովրդավարական էությունը եւ համարումը միջազգային ասպարեզում չվնասելու համար։ Պատկերացնում եք, կամ տպավորություն, կամ իրականություն լինի, եւ որ պարզվի, որ երկրում օրինակ վարչապետը դատավճիռներ է կայացնում եւ այլն եւ այդպես շարունակ, չի կարելի նման բան թույլ տալ։ Որովհետեւ էլի եմ ասում, այսօր մենք նաեւ այդ թվում միջազգային ասպարեզում մեր թիվ մեկ խաղակարտը Հայաստանի ժողովրդավարությունն է, օրենքի գերակայությունը, խոսքի ազատությունը եւ մարդկանց իրավունքների պաշտպանությունը։ Եվ տեսեք, շատ դեպքերում էլի եմ ասում, այ տեսեք, կա այս ճանապարհը, որ գնանք, էս անենք եւ մարդիկ կասեն, այ տեսեք հələ ոնց արեց։ Եվ կա երկրորդ ճանապարհը, երբ որ ինստիտուտներ ստեղծենք եւ այդ ինստիտուտների առաջ դնենք խնդիրներ, բայց ոչ թե մարդկանց անուն ազգանունը տանք ասենք, այ սրան դատել, սրան չդատել, սրան էսքան, այլ պահանջենք արդարություն եւ արդարադատություն։ Որովհետեւ հանցագործները մեկա չեն փախնի նրանք, ովքեր հանցագործ են։ Հանցագործները չեն փախնի ոչ մի տեղ, եւ նրանք անխուսափելիորեն կարժանան իրենց պատժի։ Բայց ես ձեզ ուրիշ բան էլ ասեմ, եթե դեյուրը որևէ մեկը հանցագործ չէ, այսինքն նրա իմիջայլոց այս տարբերությունն էլ եմ ուզում մենք ֆիքսենք, ուրեմն քրեական դատավարության մեջ ցանկացած չփարատված կասկած, այսինքն մարդը պարտավոր չէ իր անմեղությունը ապացուցել։ Սա միջազգային իրավահարաբերությունների ամենաեական կետերից մեկն է։ Եթե մենք մեկին մեղադրում ենք, չենք կարա, եւ որովհետեւ բոլորս էլ այդ նույն իրավական դա չենք կարա ասենք, հլա ապացուցի, որ դու անմեղ ես, որով մեկին այսպիսի հարց չենք կարող տալ։ Ընդհակառակը դատախազությունը, քնչական մարմինները պետք է ապացուցեն, որ նա մեղավոր է։ Եվ կա ապացույցների մի շեմ, որը հաղթահարելու դեպքում է միայն դատավճիռ կայացվում։ Եթե նույնիսկ այդ շեմը 99.9% է, մարդը դրա արդյունքում կարող է արդարացվել։ Եթե 100% է, այդ ժամանակ, պայմանական եմ ասում, հասկանալի է, որովհետև այդտեղ էլ սանդղակներ չկա, միջայլոց ասեմ, իրավաբանությունը եւ իրավաբանները շատ բարդ մասնագիտություն եւ մասնագետներ են, որովհետև այդ իրավիճակն էլ եք տեսնում եւ հրապարակային, միջայլոց ասեմ, աշխատանքային մակարդակում էլ է տենց։ Ես օրինակ եղել է դեպքեր, որ հրավիրել եմ իրավաբանների, որպես ինքս իրավաբան չլինելով հետևություն անեմ, եւ շատ հարգված հեղինակավոր գիտակ իրավաբաններ երկու տարբեր տեսակետներ են հայտնել իրար հակասող։ Նկատում եմ, այս ոլորտում կան բազմաթիվ բարդություններ, բայց ես հիմա ոչ թե խուսափում եմ ձեր հարցից, մոտենում եմ ձեր հարցից, ես ուզում եմ ասել, որ կարևոր է, որ լինի ինստիտուտ։ Ինստիտուտը որն է, որն է ինստիտուտի եւ ոչ ինստիտուտի տարբերությունը։ Ոչ ինստիտուտի տարբերությունը հետեւյալն է, որ ասում ենք, ուրեմն տեսեք, պատժում ենք այս մարդուն։ Եվ պատժում ենք, մանավանդ եթե դրա համար հանրային մեծ պահանջարկ կա, բոլորը ուրախանում են, բոլորը գոհանում են եւ այլն եւ այլն եւ այլն։ Այ բայց այս գործողությունը շատ վտանգավոր է, որովհետև երբ որ, այսպես ասած, հանրայնորեն ակնհայտ մեղավորներին պատժեցինք պրծանք, այս գործողությունը ինքը շարունակվելու խասյաթ է ձեռք բերում։ Մեկ էլ ասում ես, հա, էլ ավարտվեց այն ցուցակը, էլ բերեք նոր ցուցակ կազմենք։ Ինստիտուցիոնալ մոտեցումը հետևյալն է, որ դու ստեղծում ես մեխանիզմներ, որ ով մեղավոր է, նա կպատժվի։ Ես լինեմ, ուրիշը լինի, դուք լինեք ցանկացած մարդ։ Մեր նպատակը, որտեվ կներեք, բայց քաղաքական նպատակ չի եղել, չկա եւ չի լինելու պատժել կոնկրետ մարդու։ Քաղաքական նպատակ է լինելու երկրում ունենալ արդարադատություն։ Բայց իհարկե ես
ընդունում եմ, որ մեր հանրության համար, որը այս բոլոր ինստիտուցիոնալ այն մասի համար հանրության, որը հավես էլ չունի այս ինստիտուցիոնալ նրբությունները, ասում են լավ, ինչ ես է պատմում։ Ես կոնկրետ հարց եմ դնում, այս մարդը պատժվել է, եւ նաեւ այս առումով ես կառավարության նիստում ասացի, որ մենք ունենք տասնյակ քրեական գործեր, ընդ որում տասնյակ դատավարություններ, բայց մենք չունենք դատավճիռներ։ Եվ սա իհարկե մեծ խնդրեմ է, որը ինձ նույնպես անհանգստացնում է։ Հիմա ինձ նույնպես անհանգստացնում է, ինչպես բազմաթիվ քաղաքացիների։ Հիմա դուք կասեք, հաճացածա, մենք քաղաքացինք մեր գործով զբաղվող, ոչ մի լծակ չունեցող, դու վարչապետ ես, բանհանգստացնում ա, գնա զբաղվի այդ հարցերով։ Ըստեղա որ գալիս է իմ ասած այդ սահմանադրական արգելքը, որ ես իրավասու եմ կատարել միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված եմ օրենքով։ Հիմա մենք ուզում ենք ես այդ գործողությունների գիծը անցնեմ։ Հիմա մարդիկ, այն մարդիկ, որ մտածեն, հա անցի գնա այս ար այնա, ոգևորված գուցե եւ ասեն, հա անցի, բայց այդ դեպքում մենք ժողովրդավարությունը կկորցնենք, կստանանք դիկտատուրա։ Ընդ որում հիմա դիկտատուրա, ժողովրդավարությունը մեզ համար մենակ ճաշակի հարց չի։ Ես ձեզ ամենայն լրջությամբ եւ խորությամբ ասում եմ, դա մեր պետության լինելության, չլինելության հարցն է, որովհետեւ այսօր մենք մեր մարտահրավերներին դիմակայում ենք միայն ժողովրդավարության շնորհիվ։ Բայց էլի եմ ասում, տպավորություն չթողելու համար, թե ես հարցից խուսափում եմ, հարցը կներեք այդ արտնին բարի համար հարցը ցրում եմ, ես ասում եմ, որ այո, դա պրոբլեմ է, եւ ես նաեւ երեք կառավարության նիստում դրան անդրադարձա, բայց ես նաեւ այս կոնտեքստում ուզում եմ երկու խնդրի, տարբեր խնդիրների առաջացնեմ. քրեական վարույթները, որտեղ խոսքը մարդու մասին է, եւ ապօրինի գույքի բռնագանձման մեխանիզմը, սա այն մեխանիզմն է, որտեղ մարդը կարող է ոչ մի քրեական պատասխանատվության չի ենթարկվել, այդ 99.9%-անոց, 100%-անոց ապացույցների շեմը չհաղթահարելու պատճառով։ Իսկ ապօրինի գույքի մեխանիզմն այն է, որ այստեղ էլ պետք է ակնհայտ ապօրինի գույքի վերադարձի պրոցես տեղի ունենա։ Հիշում եք, 2020 թվին ենք մենք այդ, թե 21 թվին ենք մեխանիզմը դե յուրե ստեղծել, այն նոր սկսել է աշխատել, եւ հույս ունենք, որ մեր դատա իրավական համակարգում մեր իրականացրած բարեփոխումները էֆեկտիվ կլինեն եւ ի վերջո արդարությունը կվերականգնվի, նաեւ գույքային արդարությունը կվերականգնվի։ Նաեւ հետեւյալն եմ ուզում ասեմ, որից կարծում եմ մեր քաղաքացիները ոշակի դժգոհ կլինեն, բայց նաև ուզում եմ ասել, որ ապօրինի գույքի բռնագանձման մեխանիզմի մեջ այսպիսի բան կա նախատեսված, որ կարող է ապօրինի գույք տիրապետողը բանակցել դատախազության հետ, եւ եթե դատախազությունը համաձայնվի, կարող է տեղի ունենալ հաշտություն, օրինակ դատախազությունը համաձայնվի այդ ապօրինի գույքի մի մասը թողել ի սեփականություն, մյուս մասը բռնագանձել, բայց իհարկե բռնագանձման տոկոսը չի կարող պակաս լինել քան 70%-ը, բայց սա չի նշանակում, որ բոլոր դեպքերում 30%-ը կարող է մնալ այդ ապօրինի գույքը տիրապետողին, այլ ամեն ինչ կախված է կոնկրետ դեպքերից։ Բայց էլի եմ ասում, ես ընդունում եմ, որ ներքին քաղաքականության առումով ամենամեծ պահանջը արդարությունն է, արդարությունը եւ արդարադատությունը, եւ ես ընդունում եմ, որ մենք այս պայդրությամբ չենք կարող ասել, որ ժողովրդի այդ ակնկալիքը տեղ ենք հասցրել, իրագործել ենք եւ հիմա ունենք այդ արդյունքը ձևավորված, որը կարող ենք մատուցել հանրությանը, բայց ես նաեւ ընդունում եմ, որ մենք չենք կարող դրանից խուսափել, նախ չենք էլ ուզում, հանկարծ տպավորություն չստեղծվի, թե մենք ուզում ենք խուսափել, չենք էլ ուզում եւ չենք էլ կարող, բայց ես ուզում եմ նաեւ հիշեցնել, որ հեղափոխության խոստումների մեջ էր նաեւ, որ վենդետաներ չեն լինելու,
vor sepakanutyan verabashkhum chi linelu yev et hegapoghutyuny i vercho siro yev hamerashkutyan hegapoghutyun er apsos vor hetaga iradartsyunner et mtnolort'a siro yev hamerashkutyan mtnolort'a inchvor arumov khatarets'in bats iharke artharut'una yev artaradatut'una Hayastani Hanrapetut'unum petk'e haghten